Գայց ոսասկոլ ոլիմպիադը որիատաս խրամետի, չէջի բրիգայի մարդը ճաբուկ տա շորիս մինի պեղբորջի, այս գրիգոլ պերածիս կուչազի արսեպուլ մինի սպորտ ուլ մույդանձ է էրտմանեց գորիս մեխութե դա վարյանի սաջարոս Արդի թեքսմետ օկտոմբեր սայիղոդը ոտստը թերտմետը դեկեմբերս դասրուլտեպա։ Կամարջով բուլ գունդեպս գադայեցի մած սիգելևի դա զոնալուպ իր վելովազ է մի իղաբեր մոնածիլի ովաս։ Ձարձետ միշնլովանի գամովիդա չմենի գունդիստիս, կաստախարի այսրոմ գունդումա մոյիգո, անգարիսի թոտքի թերթի, չմենի ակ հանում, դիտի գեգմեմի չամովետիտա, ու իմը դոնեցրոս եմ դեկ էտապձե մարդ իվատ գավա։ Օլիմպիադա գայմարդեպա սպորտիս սխադասխա սախեղուբ էպշի, դա միսի խանձիլովիս մաքսիմալ ուրիվադա ու զեր տեկենբերի միմ դիներեցլիս բոլոմդ է Օլիմպիադա դասուլլեպա։ Ուկո դայիցխո պիրոլովա մինի պեղբուրջի համարջեպուլի գունդեպի, ուկ է մոնացիլ է ուբաս մի իղեպս, կոնգրետուլատ թիտոր սախեղոբաշի համարջեպուլի գունդի, մոնացիլ է ուբաս մի իղեպս, ռեգիոնոլուպ իրոլոբազ է ասեղ սասկոլ օլիմպիադիս պարգլեպշի։